Ողջույն բոլորիդ, այսօր ուզում եմ խոսել Hashcoin կայքի մասին։ Կայքը ռեալ վճարում է, նորից կայք փորձված բան է, գրանցման դեպքում ձեզի արագություն է նվիրում այս կայքը, բան ոնց բացատրեմ ձեզ, վճարում է publish-ի mining-ի միջոցով, այսինքն, եթե դուք mining եք անում ձեր համակարգչի միջոցով, այս դեպքում անհրաժեշտ չէ ձեր համակարգիչի անհրաժեշտ չէ ձեր համակարգիչի հզորությունը, դուք այստեղ պարզապես ցանկության դեպքում գումար եք ներդնում, այսինքն բիթքոին եք ներդնում կամ սատոշ եք ներդնում, գնում եք դրանով հզորություն և դրա միջոցով գնում եք, սկսում եք ամսական, ինքը օրական ցույց է տալու ձեզ, թե ինչքան է ձեր օգուտը լինելու։ Ես հիմա գրանցումը ձեզ ցույց կտամ, թե ինչպես գրանցվել, և կանցնենք առաջ, մանրամասն կբացատրեմ։ Տեսեք, այստեղ username-ն է, ձեր nickname-ն եք գրում, ձեր mail-ը, ինչպես միշտ, ձեր password-ը և կրկնում եք այն, սեղմում հավաքում եք captcha-ն, այնուհետև սեղմում register։ Քանի որ ես գրանցված եմ, ես կսեղմեմ login, կհավաքեմ իմ captcha-ն, Ահա, մուտք գործեցինք իմ էջ։ Գրանցման դեպքում ձեզ 15 գիգահեշ նվեր է տալիս, ասեմ, դա տևում է 7 օր, եթե դուք գումար չներդնեք այս կայքին, կկորի, իսկ համարձակ ես ձեզ կարող եմ ասել, որ վստահ կարող եք գումար ներդնել, այն ձեզ վճարում է, տեսեք, ես այստեղ արդեն 350 հազար սատոշ ունեմ հավաքած, իմ օրեկան դախոդը գալիս է 3794 սատոշ։ Դեռ ես այս կայքից գումար չեմ հանել, բայց կայքը վճարում է, փորձել եմ ես, կարող եք հանգիստ լինել այդ հարցում։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ կայքը վճարում է, իսկ նախորդ վիդեոներում ես ձեզ ասել եմ, որ եթե կայքը չվճարի, ես անպայման դրա մասին բոլորիդ տեղյակ կպահեմ։ Տեսեք, իմ օրեկան դախոդներն են այստեղ գրված, թե որ օրը ինձ ինչքան սատոշ է եկել։ Մինիմալ վճարումը այստեղ կազմում է 500 հազար սատոշ, այսինքն ինձ մնացել է հավաքվի այստեղ 150 հազար սատոշ, և վճարելուց ես անպայման նորից կհանեմ հոլովակ, թե ինչպես վճարումը կատարեմ։ Իսկ արագություն գնելու դեպքում սեղմում եք view gigahash, մինիմալը ստեղ տալիս է 10 gigahash, որ կարող եք գնել, որի արժեքը 279 050 սատոշ է։ Դուք կարող եք ավել գնել, բայց այսքանից ցածր չեք կարող գնել։ Դե փորձելու համար կարող եք այսքան գնել, ինչպես ես, ճիշտն ասած, ես մի քիչ շատ եմ գնել, հիմա 41 gigahash է, որովհետև համոզված եմ, որ կայքը վճարում է։ Այնուհետև սեղմում եք Buy from balance, կներեք, սխալվեցի ես այստեղ։ Այնուհետև սեղմում եք deposit and buy։ Buy for balance-ը նշանակում է, որ ես կարող եմ գնել իմ կուտակված, իմ կուտակվածից կարող եմ գնել, բայց deposit and buy-ն նշանակում է, որ դուք ձեր էլեկտրոնային դրամապանակից պետք է փոխանցում անեք այստեղ։ Եվ ստեղ ասում է, որ անպայման շեշտեք ձեր քանակությունը, թե ինչքան եք ուզում։ Օրինակ 100 gigahash։ Մինչև բացվի պատուհանը, ես հիմա պաուզա կտամ։ Ահա, տեսեք, բացվեց պատուհանը, այստեղ գրված է, որ որպեսզի գործարքը իրականանա, այս հասցեին դուք պետք է ուղարկեք 2 միլիոն, եթե 100 գիգախեշ եք ուզում ղրկեք, 2 միլիոն 895 հազար սատոշ։ Եթե 10 գիգախեշ գնեք, պետք է վճարեք 289,050 սատոշ։ Տեսեք ինչպես պետք է իրականանա։ Այս հասցեն նշում ենք կոպիրովать, մտնում ենք մեր էլեկտրոնային դրամապանակ, եթե հաշվին կա բավականին գումար, սեղմում ենք отправить, նշում ենք մեր սատոշները և այստեղ դնում տվյալ հասցեն և տալիս продолжить, այնուհետև գործարքը կիրականանա, չեք փակում այս էջը, մինչև ձեր արագությունը այստեղ չտեսնեք, որ ավելացել է։ Նորից հիշեցնում եմ ձեզ, եթե միտք ունեք գումար դնելու այս կայքում, կայքը նորից եմ հիշեցնում, վճարում է, ապա դա արեք գրանցվելուց մի շաբաթվա ընթացքում, որովհետև այդ դեպքում ձեզ 15 գիգախեշ նվեր է տալիս կայքը, որը նորից ձեռնտու է։ Այսքանը կասեմ այս կայքի մասին։ Վճարման, երբ որ հավաքվի իմ 500,000 սատոշը, ես ցույց կտամ, թե ինչպես վճարել այս կայքից։ Շնորհակալություն վիդեոն դիտելու համար։ Դրեք լայք, եթե այն ձեզ դուր եկավ, միացեք ինձ, միասին մենք կաշխատենք շատ գումար։ Հաջողություն։